նկարիչների ընտանիք ու ընծանվել։ Եվ մայրս եւ հայրս, նրանք Թիֆլիսի ակադեմիայի սաներ էին, այնտեղ են իրար հետ ծանոթացել, ուրեմն սովորելու տարիներին 36 թվի, 35 թվի բան եմ ասում։ Եվ ուրեմն սիրահարվել են, հետո եկել են Երևան, ապրել են, ես ծնվել եմ, եղբայրս, հետո ես։ Եվ այդ մթնոլորտը, որ մեր տունը կար, հա, բացի գումարած դրա, որս արվեստանոցը մեր տան մեջ էր, որս 5-րդ հարկում էր վերևներ, եւ ես միշտ տեսնում էի։ Եվ մայրս էլ իր հետ վերցնում էր նաեւ այդ արտագնա, ուրեմն որ գնում էր բնանկարներ նկարելու։ Եվ այն ահռելի գրականությունը, որ մեր տունը կար, որը որ հիմնական մորս շնորհքներ եւ իհարկե հորս նաեւ, այդ ամբողջը ուրեմն ինձ ոնց որ ճանապարհ չթողեց ուրիշ տեղ գնեմ։ Ես շատ էի կարդում, 5 կտակարան եւ նոր կտակարան եմ կարդացել, այսինքն դա եղել է, երբ որ եղել եմ երևի 14-15 տարեկան, իմ տատիկը, հա, որը որ կողպում էր ծնվել, հետո որպես հարս գնացել էր Իգդիր, եւ հետո էլ արդեն ուրեմն հայտնվել էր Երևանում, նրանք 18 թվին գաղթել էին, նա խորը հավատացյալ կին էր, եւ Իգդիրեցիների եկեղեցին ընդհանրապես Սուրբ Սարգիսն էր, ոնց որ սեփականաշնորհացել էին, ասում էին, որ իրենց եկեղեցին է, եւ այդ աղոթքները, որ նա անում էր, եւ ուրեմն ընթացել է ամբողջ իմ այդ երիտասարդության եւ հետո ուսանողության շրջանում, իսկապես շատ հավատացյալ կին էր, եւ դա իհարկե իր ազդեցությունը ունեցել է իմ վրա։ Այ ես այդպիսի մթնոլորտում մեծացել եմ։ Պատերազմը արդեն որ սկսել էր, հա, Ղարաբաղի ուրեմն այդ տարիները մենք Հայաստանում էինք, ոչ մի տեղ չէինք գնացել 92, 93, 94 թվերին, եւ հետո որ իսկապես վատ եղավ Երևանում, հա, իմ աղջիկը, իմ տղան, կինս, հայրս ապրում էինք մեր տանը, ուրեմն Սարհատ Նվայի վրա, եւ այն վիճակը, որ մի քիչ շատ վատացավ, շատ ցուրտ ձմեռ արեց այդ առաջին ձմեռը, և փաստորեն բոլոր սենյակները փակել էինք, մի տեղ էինք տեղավորել, որտեղ բոլորը չէինք կարող անտակացնել, և այդ սենյակում, որ հավաքվել էինք, ես բոլորը սենց իրար սենց հավաքված իրար գլխի, ես իրանց դուց ինչ-որ մեծ ցանկություն էր առաջացել, և էլի ավետարան էի կարդում, ավետարանից դրվագներ էի կարդում, նոր կտակարանից ուրեմն դրվագներ էի կարդում, և բացատրություն էի տալի, հայրս էլ կողքից լսում էր, ասեց, այ մարդ, ասեց, էսի շլավ երեխաներին բան ես բացատրում, եւ ասեց, ճիշտ ես անում, ճիշտ ժամանակին, ոնց որ որտեղ ուրիշ բան կարելի էր կարդալ, չէ, ինչ որ հեքիաթներ, բաներ, բայց դա շատ իսկապես օգնում էր։ Մարդու մեջ ամենաշատ երևի կարող եմ գնահատել իր արդարությունը երևի, հա, արդար լինել եւ իր նկատմամբ եւ իր շրջապատի նկատմամբ, գիտեք ինչ, անարդարությունը եթե չլիներ, արդարությունը չէր երևա, եւ պատկերացնեք, ամեն ինչ արդար լիներ, ամեն ինչ լավ, ու մարդիկ չէին իմանա դրա արժեքը, ուրեմն այդ հակա միշտ կա, այդ պատերազմը կա, եւ այդ չարի եւ բարի, եւ դա աշխարհը դրա վրա է ստեղծված, եւ դրանով էլ շարունակում է, ուրիշ կերպ չի կարող լինել։ Շրջապատում մարդիկ կան, որոնք որ ընդհակառակը շատ լավ են իմ վրա ազդում, հա, եւ մենք համախոհներ ենք, եւ այդ համախոհները ուրեմն կարծում եմ ճիշտ գործ ենք կատարում, որը որ պարզապես պետք է ուրիշները գնահատեն, մենք չենք կարող գնահատել։
Ես էլ եմ աղոթում։ Մենակ ժամանակ դու հարազատի համար աղոթում ես, մում ես վարում, ցանկանում ես, որպեսզի ուրեմն ինքը առողջանա, իսկ եթե ինքն արդեն չկա, պատարակով մենք ինչ ենք ուզում անենք իր հոգի հանգստի համար, որպեսզի իր հոգին հանգստանա, մենք էլ հանգստանանք։ Զարմանալի բան է, որ մարդը կա։ Հիմա իմ զարմանքները շատ բաների վերաբերյալ եղել, բայց ամենաշատ զարմանալի եղեկը մարդն է այս երկրագնդի վրա։ Անհավատալի է, անհավատալի, երբ որ մտածում ես, կարող ես գժվել նույնիսկ, թե ոնց կարող է այդ բանական մարդը, որ իր կյանքի օրոք խոսալ է սովորում, լեզու է իմանում, գիտություններ է իմանում, արվեստներ է իմանում, ինչ-որ բաներ է սովորում և այլ և այլ, հետո այդ ամեն ինչ կարողա իր հետ լրիվ կորի գնա։ Քիչ անիմաստ բան կա դրա մեջ, գիտեք, և այդ ժամանակ ինչ-որ շատ-շատ մեծ հարցեր են առաջանում, որոնց պատասխանները գտնում ես ինչ-որ տեղ, նաև կրոնի մեջ, հա, ոչ միայն մեր կրոնի մեջ, այլ ուրիշներն էլ չէ դրա բացատրությունները ունեն։ Գիտեք, հայրս մի հատ լավ խոսք ուներ, ասում էր, մարդ եթե շնորք ունի, շնորքը չի օգտագործում, ասում է մի վատ բան էլ ունի։ Ու տես չէր ասում, որ իր ձևեր ասում, բայց մոտարապես այդպես, հա, ուրեմն պետք է անպայման դա էլ ուրեմն իզուր տեղ չի տվել Աստված քեզ այդ շնորքը։ Եթե մարդ ունի ինչ-որ մի բանի վերաբերել, ուրեմն ի բարի, ուրեմն շրջապատի, ի բարի, ուրեմն իր հայրենիքի, իր ընդհանրապես մարդկության պետք է այդ բանը օգտագործի, թե չի օգտագործում Աստված պատժում է։ Առաջի Աստծո հրաշքը, երբ որ երեխան ա ծնվում, երբ որ երեխաներին տեսնում ես, հիմա էլ թորնիկ ունեմ օրինակ, հիմա որ ծնվում ես, դա մաքուր հրաշք ա, երբ որ ու տեսնում ես, որ դա ոնց ա ձևավորվել, ինչ ա եղել, հիմա այդ պուճուր բաները, ուրեմն ձեռը, ոտը, որ տեղավորվում ա քու, ուրեմն չգիտեմ ձեռի մեջ մի երկու անգամ, ուրեմն ամբողջ ուրեմն ոտքը, հրաշք չի բա, հրաշք ա, երբ որ մենք հայրիկի հետ եկանք ստեղ աշտարակ, հա, ես տունը արեցինք, այգին սկսեցի ես զբաղվել, ճանաչեցի բան, հրաշքը, երբ որ տեսնում ես, ես բնության ուրեմն ձմեռվանից հետո ուրեմն արթնանալը, այդ բոլոր պրոցեսները, ինչ-որ մի բանի ցողուն դառնալը, հետո աճելը կամաց-կամաց, իսկապես գիտեք, որտե ամեն առավոտ ես վեր եմ կենում ու վազելով գնում եմ, տեսնեմ հլա դեր այդ ծողունը ինչ ա եղել, եւ այդ աճը, երբ որ նայում ես, տեսնես, որ դա հրաշք ա, հրաշք, հրաշք ա, որը որ, ինչ ասեմ, ոնց որ ստեղծված էլի, որ մարդը մեջը ինքն էլ լավ ապրի։ Համոզմունք ունեի, որ այն ժամանակվանից մինչև հիմա էլ շարունակվեց, երբ որ ես արդեն Իտալիա գնացի, երբ որ ես տեսա այդ ահռելի արվեստը, որ ստեղծել է մանավանդ Միքելանջելոն, հա, եւ Վերոնեզը եւ մյուսները, այդտեղ չես կասկածում, որ այս մարդկանց ինչ-որ մի երբնական ուժ օգնել է, որ այդ ահռելի ուրեմն արվեստը ստեղծել են, եւ որը որ ոգևորվել է իրենց հավատքը, հա, նու մեր տեսակետից այսօրվա մարդու, այսօրվա արվեստագետի տեսակետից պարզապես անհնարին է թվում այդպիսի քանակի, այդպիսի ահռելի գործ կատարելը, եւ երբ որ անդրադառնում ես, պարզապես հավատում ես, որ դա հրաշքի պես մի բան է։ Աստված իմ մեջ։ Գիտեք, երբ որ օրինակ նկարում եմ, մանավանդ նկարելուց, չէ, միշտ ասում եմ, մարդ Աստված թող վերջացնեմ այս նկարը, այս աշխատանքը, եւ առաջ ավելի շատ կար, հիմա էլ մեկ-մեկ լինում է մոտս, երբ որ շատ ընկղմած եմ լինում այդ նկարությանս մեջ, այդ կտավի առաջ, հա, ոնց որ մեկը վրազաստ ինձ ասի, դե պրծի, շուտ արա, ժամանակ չկա, այդ ժամանակ ասում Աստված, դե դու էլ ես, ժամանակ դու վերջացնեմ սա։